Երկու բան, որ բոլորին ի սրտե խորհուրդ եմ տալիս ձեռք բերել։ Առաջի բանը, որ ուզում եմ ձեզ ցույց տամ, իմ memory box-ն է, որը այս պահին գտնվում է ոչ այդքան լավ վիճակում, բայց իրա մեջ կա իմ ամենալավ հուշերը կյանքից։ Memory box-ի մեջ ամեն ինչ կա, օրինակ, թե ինչպես էին հիշել իմ ընկերները ու շնորհավորել իմ բրենդի 1 տարեկանը այն ժամանակ, երբ ես մոռացել էի։ Այս մեկը ամենաշատն եմ հիշում ու ամենաշատն եմ սիրում, երբ որ Coffee House-ում առաջի անգամ ինձ ճանաչել էին, կարծեմ այդ ժամանակ ունեի 3000 հետևորդ ու մինչև հիմա ես պահել եմ, որտեղ ինձ ճանաչել ու անունս գրել էին։ 15 տարեկան Աննայի բրենդի thank you card-ը։ Այս շատ փոքր բաներ ա, որը ձեզ հիշեցնելու է ձեր կյանքի ամենալավ օրերի մասին, այնպես որ անպայման խորհուրդ եմ տալի ունենաք այսպիսի տուփիկ։ Երկրորդ բանը դա Instax-ն է, ես չեմ կարա բացատրեմ, թե ինքը քանի լավ օրեր ա ֆիքսել։ Հենց այս Instax-ը, որ մենակ կարաս իրանով նկարես, ոչ թե ուղղակի նկարներ գցես ու տպի, որովհետև դու գիտես, որ ունես ընդամենը մի հնարավորություն կադր ստանալու։ Ու ինքը ընդհանուր շատ հավես ֆորմատ ա նկարներ ստանալու համար ու օրերը ավելի հավես հիշելու համար։